Այսօր մեկ այլ հարց, ձեր որդին Երևանի մամուլում դա էր քննարկում, ձեր որդին ասպիրանտուրան ավարտելուց հետո երկու անգամ բաց է թողել զորակոչը, կա հիմնավորում? Ուրեմն այդ հիմնավորումները դու կարող ես գտնել պաշտպանության նախարարությունում եւ իմ որդին ասպիրանտուրան ավարտելուց հետո հիմա թեզ է պաշտպանել, եթե թեզը բարձրագույն բանը չհաստատի, իսկ ինքը ես ինչքան գիտեմ, ես ինքս չեմ գնացել ոչ բանին, ինքը այնքան փայլուն է պաշտպանել, որ իմ տպավորությամբ, այո, որ չէ, պաշտպանել է եւ միաձայն բոլորը հաստատել են։ Հիմա եթե չհաստատեմ, ինքը գնալու է բնականաբար ծառայության եւ իր 27 տարին դեռ մի քանի զորակոչ կա, որպեսզի լրանա։ Այնպես որ հիմա շահարկել իմ տղայի, իմ մի տղա, մեկ տղան հիմա Արցախում ծառայում է, դու գիտես։ Ընդ որում ինքը շատ ավելի մեծ ուշադրության կենտրոնում է, քան ցանկացած մեր զորակոչի գործառայության մեջ։ Դա ավելորդ ուշադրությունը նաեւ խանգարում է իմ կրծեր, հա, զավակի ծառայությանը, որովհետև անթատ այսպես ուշադրության կենտրոնում է եւ շատ շագրգրված կայքեր եւ շատ հայտնի կայքեր եւ նրանց խմբագրեր, չգիտես ինչի, կարեւորելով իմ գործնեությունը հրապարակային, թե պաշտպանության հանձնաժողովում, թե ապրիլյան քննիչ հանձնաժողովում թիրախավորել են նաեւ իմ ընտանիքի անդամներին, ես խորհուրդ եմ տալի, երեխաներին հանգիստ թողեք, իմ հետ խնդիր ունեք, խնդիրը դրեք իմ առաջ, եթե իմ որդին որևէ օրենքը խախտել, չկասկածեք, ինքը կպատժի, բայց ինքը օրենք չի խախտել, ինքը ինքնուրույն ընտանիք ձևավորած անձնավորություն է, շատ հրաշալի կրթություն ստացած եւ հրաշալի պաշտպանած, մնացածը տարեկետում ունեցել է, թե չի ունես, դա պաշտպանության նախարարությունից կարող եք ճշտել, եթե անձնական տվյալների հետ պրոբլեմ չունեք։ Դուք ով Երևան Today։ Հասկանալի է։ Պարոն Քոչարյան, այսօրվա Ուրեմն տեսականացած Սերսաքսյան ասաց, որ ձեզնից հարցնենք այս հարցը։ Ճիշտ է ասել Սերսաքսյանը, որովհետև մենք մեր ավարտին, մենք նաև քննարկեցինք այս տեխնիկական խնդիրը, եւ պարոն Սերսաքսյանը համոզված է, որ ամեն մեկս մեր խոսք տված խոսքը պահելու ենք, մենք պահելու ենք դա, այն ինչ որ մեզ օրենսդրությունը թույլ է տալիս, եւ պարոն Սարգսյանը ասաց, որ մինչեւ 2050 թվականը իր կողմից այսօրվա աշխատանքի տեղեկատվությունը ինքը իր կողմից այսպես չի հանրայնացնի, որովհետեւ չի կարելի։ Պարոն Քոչյան, բայց համապատասխան փաստաթուղթ ստորագրել է։ Ոչ, ոչ, չենք տվել, որովհետեւ ծավալի պատրաստում եք, ծավալի այստեղ տեսագրություն։ Ուժը, բայց ուժը մեծ չէ, բան արվի, պատրաստվի, ձայնագրվի, մի հատ։ Այսքան օրեն անց դրամադրվում։ Անպայման։ Եթե խոչընդոտ չկես, խոչընդոտ էս պահին հանձնաժողովը չի տեսնում։ Իսկ հաստատուղ ստորագրվել է, այսքան համապատասխանը պետք է գաղտնիություն պահի, թե այդպես չի արվել, այսքան զոտ բանավոր։ Ձեր հանձնաժողովի անդամներից մեկն էր ասում, որ պետք է ստորագրին ապահով։ Ուրեմն եթե դուք հետևել եք նամակագրությանը պարոն Սարգսյանի, Գրասենյակի եւ մեր նամակի առաջին բովանդակության մեջ մենք հղում էինք արել գաղտնիության մասին օրենքին, բնականաբար ամեն ինչ արվել է օրենքի շրջանակում։ Նույնիսկ իմ զավակների ծառայությունը արվում է օրենքի շրջանակում, ուրիշ բան ման չկա, Երևան Today։ Շատ մեծ։ Ինչ որ ասացի, բայց։ Հա, ինչ էի գրել։ Հա, որտիս ինչ որ Պուտինի նկարը բռնել էի, ինչ որ։ Համոթը ուրիշ բան։